Ադրբեջանական ԱԹՍ-ների առաջին զոհերից է 15-ամյա Դավիթը։ Պատմում են, որ տղան փորձել է պատսպարվել մոր հետ։ Սառնաղբյուրի մի բլրակի հետևում է թաքնվել։ Մայրն ու քույրը վիրավորվել են, Դավիթը մահացել։ Նրա տարեդարձն է, հավաքվել են հարազատները, ընկերներն ու ուսուցիչները։ Դավիթը շատ ուրախ, կյանքով լի, ընկերասեր, հարգանքով, մեծի հետ մեծ էր, փոքրի հետ փոքր էր, միշտ ստեղծագործում էր։ Ոտանավորներ էր գրում, փոքրիկ բանաստեղծություններ ու անպայման ուզում էր, որ ես կարդամ, վստահում էր շատ ինձ։ Ուզում էր կարդամ ու ոգևորեմ։ Արցախյան բոլոր պատերազմների առաջին զոհերը գրեթե միշտ երեխաներ են, նկատում են հավաքվածները։ Ներկա բացակա է անում Դավիթի դասղեկը։ Ալեքսանյան Դավիթ։ Ներկա է Դավիթ Ալեքսանյանը։ Նրա փոխարեն ասում են դասընկերները։ Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։